Այստեղ հասանք, ոշ, հալվեց արդեն Զաբելը։ Ասա բարի լույս բոլորին։ Ворձուկ, հիմա ինչ անեմ, քեզ կապեմ, թե չկապեմ, արդեն ես էլ չգիտեմ։ Մեջքիս վրա հերիք բարձրանաս Զաբելը։ Ворձուկ, ինձ լսի։ Հիմա ինչ եմ անում, ես քեզ կապում եմ, թե չէ, հələ ասա, մտնեմ ներս դուրս կամ խելոքը պահես քեզ, հա։ Վերջ։ Նայեք, խելոք եք անում։ Մտնեմ կամ, լավ։ Ворձուկ, փորձում եմ չկապեմ, տես հանկարծ մուլտիկ անցի ներս, տես հանկարծ անհամ բան չանես ու ինձ բարկացնես ներսից, հաչոր չլսեմ ու ասեմ ворձուկ եղավ։ Էհ, երանի չէր լինի, միտեղ լիներ, իրենց հավաքեի, կկանչեի, կխաղայի, կմաքրեի, ոչ վախ կունենայի, որ հեսա ինչ-որ մեկը կասի, վայ շունը, վայ վազեց, վայ վախենում եմ, ոչ էլ բան։ Բայց ցավոք էստեղ եք երկուսով, դե մտեք ներս, գալիս եմ, սիրուններս։ Մուլտիկն ուտում ա, Լունտիկ, դե դու էլ արի կեր, արի կեր, խելոք պահեք ձեզ։ Բրաուն, էս ինչքան ակտիվ ես դու։ Դե լավ, անցեք հələ։ Այ բժուկներ, ասա Բրաուն, կարող ա թողնես կեր տամ ձեզ։ Վայ, էս ինչ գերակտիվ ես։ Դե լավ, հələ տեսեք ինչ խելոք ա կանգնե Բլեքը։ Լավ, էլի Բրաուն, մի վայրկյան համբերի Բլեքին սիրեմ, վայ։ Այ Բրաուն, վայ, կրակի կտոր ա Բրաունը։ Դե վերջ, ջուրը կա, կերը կա, սիրվեցիք, ինչքան կարող էի։ Ավրորա, մի տեղը մնացել ա, արի։ Կեր, սիրունս, կեր խելոքս, կերեք։ Ворձուկ, քոնը թողեցիր եկար Ավրորայի մոտին, այ գժուկ։ Կեր։ Հա, մինչև չգամ սիրեմ քեզ, գալիս, վայ Ավրորա, վայ։ Դե տես, այնտեղ թողել եմ, հալվեց, արդեն հալվեց ու իրան էլ չի հետաքրքրում շների հաչոց, ոչ մի բան։ Միայն թե սիրեք նրանց, վերջ։ Մոռանում են ամեն ինչ, վերջ, Ավրորա։ Դե, կգաս կուտես ու լավ կպահես քեզ, լավ։ Ահա, սիրվելուց հետո առաջացավ ու սկսեց ուտել։ Հələ, հələ այն փոքրերին տես, էլի նստել ա Բլեքը էստեղ ու Մալինան ու Բրաունը իրար են ուտում, չէ՞ Բլեք։ Մի հատ իրանց ասա խելոք մնան հələ։ Չգամ հասնեմ այդտեղ։ Մնում էր իրանք կռիվ տային։ Մալինային մի նայեք, որ էգ ա։ Էնպես կռիվ ա տալիս Բրաունի հետ։ Խելոք։ Մի հատ հանգիստ։ Վերջ դե։ Դուք կերեք։ Ես գնամ, հավաքեմ տոպրակներս ու գնամ։ Ահա, սիրունիկը քնած ա։ Երևի Գամփրիկին այստեղ կեր տամ, որ չգա հետևից։ Բարև, ո՞նց ես։ Արի ես քեզ այստեղ կերակրեմ ու գնամ, լավ։ Կեր սիրունս, կեր։ Ես գնամ, որ չգաս այնտեղ, լավ։ Հը, Սամ։ Երեկ ուր ա, Գամփռն ուր, արի Սամ այստեղ։ Արի, Գամփռն ուր ա, արջը։ Երեկ հո ոչ մեկի չխփեցին, հələ ճիշտն ասա։ Հանգստոս լսա, քեզ տեսա, իրան չտեսա։ Նորմալ եք, եկեք հələ։ Եկեք, հասր, ախր ասել եմ, էդ շառը որ գալիս ա, հելեք գնացեք էն կողմ։ Շառ ա ինքը տեղով։ Մնում է դուք կռիվ անեք, դու էդտեղ քոնը կեր։ Կեր, Սամ ջան, կեր։ Արջը ուր ա գնացել, հեն։ Դու լավ ես, մնաց արջը։ Սամ ջան, ինչ ես հետևիցս գալիս, չես ուզում էնտեղ ուտես, արի լավ, եթե իմ մոտ ավելի պաշտպանված ա, արի էստեղ կեր, ինչ ասեմ, ինչ ասեմ։ Մեղք էլ եք, էլի չեն թողում հանգիստ, ձեր համար մի անկյունում ապրում եք, ում եք խանգարում ախր։ Գամփռ, քեզ չասացի գնա կեր, ինչ ես թողել ու եկել, հեն, հեն, հələ ասա տեսնեմ, չի կարելի, չէ՞։ Դու էլ, վայ, գնացեք էնտեղ կերեք։ Սիրունիկը եկավ, տեսա՞ր Գամփռ։ Սիրունիկ, հիմա դու ես Գամփռից վախենում, թե ինքը քեզանից, չհասկացա։ Չեք կռվում։ Սիրունիկ, արի տեսնեմ հələ։ Տեսնեմ քիթիկդ ոնց է։ Սպասի լավ։ Ոնց որ թե նորմալ է։ Զգույշ եղի, սիրունս, խեղճացած է սիրունիկս։ Նրանք թող ուտեն, էլի թողել եմ այնտեղ, հաստատ քեզ կմնա, չնայած էստեղ էլ կտամ, դու կեր ու մի կռիվ արա, լավ։ Դուք կերեք ու չեք հանգանում իրար։ Հա, սիրունս։ Կեր։ Սամ, իմ հետևից ես պտտում։ Գնա, այնտեղ կա, գնացեք կերեք։ Վայ, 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 էն ովքեր են ինձ դիմավորում։ Արջուկը, սևուկն ու վախկոտը։ Սպիտակ են կողմն ա, դե գնացինք։ Լավ, գնացինք արջուկս, գնացինք։ Էն, արդեն այսքան մոտենում ես, հա։ Դու ոնց որ լավ ա, հեյվան պրծանք, դու որց ես։ Արի, արի սևուկ, արի սպիտակ, մեքենաներում էս կողմ եկեք, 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 տեսնենք հələ սպիտակն ուր ա։ Լավ, եկեք գնանք ձեզ կերակրեմ, հետո կտեսնենք սպիտակը որտեղ ա, երևի ինձ կտեսնի կգա։ Իրենք ինձ ավելի շուտ են տեսնում, մոտենում, քան ես կարող եմ իրենց գտնել։ Էն որ մեկն ա, հեռվում կանգնած սպասում ա, վախկոտ շուն ա հավանաբար։ Այստեղ այնքան շատ են վախկոտ շները, ու գիտեք պատճառը, մի անգամ էլ եմ ասել, նորից կրկնվեմ, որովհետև մարդիկ քարով խփում են, որի պատճառով էլ վախկոտ շները շատ-շատ են բյուրեղավանում։ Եկեք։ Կեր արջուկ ջան։ Միայն դու սովորեցիր ինձ վստահել։ Վախկոտ։ Հենց ա, վախկոտիկ։ Պուճուր վախկոտիկ։ Իբր ինքը ինձ չի լսում, այստեղ հիմա կմոտենա կուտիկերին։ Սևուկ, քոն այնտեղ եմ լցրել։ Հեսա։ Մոտեցի կեր։ Մոտեցի սիրունս։ Ու մինչ նկարում եմ մյուսներին, պտտվեմ, տեսնեմ տոպրակների մոտ խելոք նստած ա սպիտակը։ Ես ասում եմ, չէ, ինքը լրիվ աննկատ գնում, գալիս։ Ուշ ես։ Հիմա արջուկս մի քիչ շատ տնային տարբերակ ունի ու սիրում ա միշտ ինչ-որ բանի վրայից ուտել։ Տեսեք, անմիջապես անցնում ա։ Կեր սպիտակս, կեր։ Վախկոտիկ, մոտեցի կեր, էլ մի իզուր թաքնվի։ Ես գնում եմ, սևուկն էլ ա ուտում։ Մի փոքր էլ կթողնեմ, որովհետև գիտեմ, որ մյուս վախկոտն էլ ա մոտակայքում լինելու և գա։ Չէ, սպիտակս։ Մի հատ է, գոնե մի հատ դիպչեմ, ահա, տեսեք ռեակցիան։ Միայն արջուկը սովորեց ինձ։ Կեր արջուկս։ Դե կեր արջուկը, սպիտակը, սևուկն ու վախկոտը։ Ու բավականաչափ երկար նաև էն մյուսի համար։ Լավ եղեք, զգույշ եղեք։ Մարդկանցից զգույշ եղեք։ Ամենակարևորը։ Լավ, էլի Սամ ջան, ինչ կլինի, հեռու մնա էլի էս անտեր տարածքից, ինչի տա պետք։ Հավատա այդ մարդուն, պետք չի էս զիբիլները, որ դու հսկում ես։ Հավատա ինձ։